Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ, եթերում լուրերի թողարկումն է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ցավակցական հեռագիր է հղել Իրանի գերագույն առաջնորդ Սեյեդ Ալի Խամենեին ուղղաթիռի վթարի հետևանքով Իրանի նախագահի եւ նրան ուղեկցող անձնակազմի զոհվելու կապակցությամբ։ Հեռագրում մասնավորապես ասված է. Հայաստանի Հանրապետությունը եւ ժողովուրդը Իրանի Իսլամական Հանրապետության համար դժվարին այս ժամանակահատվածում նեցուկ են մեր լավ բարեկամ եւ հարևան պետությանն ու ժողովրդին։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանն էլ ցավակցական ուղերձ է հղել Իրանում տեղի ունեցած ողբերգության կապակցությամբ։ Իրանից ստանալով սարսափելի լուրեր, այդ թվում իմ սիրելի գործընկերոջ եւ ընկերոջ Ամիր Աբդոլահյանի ողբերգական մահվան մասին, իմ խորին ցավակցությունն եմ հայտնում Իրանի կառավարությանը, հարթակին գործերի նախարարության գործընկերներին եւ Իրանի բարեկամ ժողովրդին, կիսելով վիշտը, մաղթում ենք ուժ այս մռայլ ժամանակներում, գրել է Միրզոյանը։ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը գրել է, թե Եվրամիությունն իր անկեղծ ցավակցությունն է հայտնում ուղղաթիռի վթարի հետևանքով նախագահ Ռայսի եւ արտաքին գործերի նախարար Աբդոլահյանի, ինչպես նաեւ նրանց պատվիրակության եւ անձնակազմի այլ անդամների մահվան կապակցությամբ մեր մտքերը գնում են ընտանիքներին, նշել է նա։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը ցավակցություն է հայտնել Իրանի նախագահի եւ արտգործնախարարի մահվան կապակցությամբ։ Ռայսին եւ Աբդոլահյանին Ռուսաստանում գիտեն որպես իսկական հուսալի ընկերներ, ասել է Լավրովը, նշել նրանց դերը ռուս-իրանական փոխշահավետ համագործակցության ամրապնդման գործում։ Իրանի նախագահ Էբրահիմ Ռայսի ուղաթիռի որոնումներից 14 ժամ անց իրանական մեհր գործակալությունը հաստատել է, որ ուղաթիռում գտնվող բոլոր անձիկ զոհվել են։ Ավելի վաղ Ռոյթերսը վկայակոչելով իր աղբյուրները նշում է, թե վթարի ենթարկված ուղաթիռում գտնվող բոլոր անձիկ համարվում են զոհված։ Ուղաթիռում բացի նախագահից եղել են նաև Իրանի արտգործնախարար Հոսեյն Ամիր Աբդոլահյանը, Այաթոլլա Հաշեմը, Թավրիզի իմամ Ջուման, Արևելյան ատրպատականի նահանգապետ Մալիք Ռահմատին եւ անվտանգության աշխատակիցները։ 3 ժամը 17-ի սահմաններում իրանական լրատվամիջոցները հայտնել են, որ Իրանի նախագահին տեղափոխող ուղաթիռը մառախուղի պատճառով կորշտ վայրեջք է կատարել երկրի Վերզեգան շրջանում, որոնողական խմբերը մեկնել են վթարի հավանական տարածք, լրատվամիջոցներն էլ կարճ ժամանակ անց հեռացրել են կորշտ վայրեջքի մասին տեղեկությունները։ Այսօր առավոտյան Իրանի կարմիր մահիկի ընկերության ղեկավարը հայտնել է, թե Իրանում նախագահական ուղաթիռի բոլոր ուղևորները զոհվել են։ Իրանի նախագահի լիազորությունները համաձայն Իրանի սահմանադրության 2 ամսով փոխանցվում են առաջին տեղակալ Մոհամմադ Մոխբերին, հետո երկրում կանցկացվում են նոր ընտրություններ, 69-ամյա Մոխբերը 12 փոխնախագահներից ամենաավակն է։ Իբրահիմ Ռայսի եւ նրան ուղեկցող անձանց ուղարկավորության արարողությունը տեղի կունենա մայիսի 21-ին Թավրիզ քաղաքում, Իրանի հոգևոր առաջնորդ Ալի Խամենին երկրում 5-օրյա սուք է հայտարարել։ Եղնագործակալությունն էլ հղում անելով Իսլամական Հանրապետության սպորտի փոխնախարարին հայտնել է, թե նախագահ Իբրահիմ Ռայսի եւ արտգործնախարար Հոսեյն Ամիր Աբդոլահյանի մահվան պատճառով այս շաբաթ Իրանում չեղարվել են բոլոր մարզական միջոցառումները։ Միացյալ Նահանգների պետքարտուղարությունից հայտարարել են, որ Վաշինգտոնը ուշադիր հետևում է Իրանի նախագահին եւ արտաքին գործերի նախարարին տեղափոխող ուղաթիռի հնարավոր կոշտ վայրեջքի մասին հաղորդագրություններին։ Եվրախորհրդի նախագահ Շարլ Միշելն էլ նշել էր, թե նախագահ Ռայսի եւ արտգործնախարար Աբդոլահյանի վիճակը դեռ պարզ չէ։ Ռուսական 10 գործակալությունը անանուն աղբյուրներին վկայակոչելով հայտնել էր, թե Իրանի նախագահ Իբրահիմ Ռայսին Կիրակի ծրագրում էր ժամանել Հայաստան, սակայն այցը վերջին պահին հետաձգվել է։ Նշվում է, որ Ռայսին կմասնակցի Հայաստանի տարածքում տրանսպորտային միջանցքների բացմանը։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը արձագանքել է, նշել, թե Հայաստանի Հանրապետություն բարձրաստիճան պաշտոնյաների հաստատված այցերի մասին տրվում է պաշտոնական տեղեկատվություն։ Իրանցի հայտնի լրագրող Աբաս Ջուման, մեկնաբանելով Իրանի նախագահ Իբրահիմ Ռայսի եւ այլ բարձրաստիճան պաշտոնյաների տեղափոխող ուղաթիռի կործանումը, նշել է, թե Թեհրանում շատերը չեն բացառում, որ տեղի ունեցածը Իսրայելի ձեռքի գործն է, որը գործում է Բաքվի միջոցով։ Իսրայելը հերքել է իր որևէ մասնակցություն ուղաթիռի կործանմանը։ Իրանի նախագահը Թեհրան էր վերադառնում Ադրբեջան կատարած այցից հետո։ 3 առավոտյան Ռայսին այցելել էր Արևելյան Ադրբեջան նահանգ, սահմանին հանդիպել էր Ադրբեջանի նախագահին եւ մասնակցել Խուդաֆերինի ամբարտակի շահագործման հանձման եւ Գս Քալասի հիդրոէլեկտրակայանի բացման արարողությանը։ Ըստ Ալիևի, իրան-ադրբեջանական բարեկամությունն ու եղբայրությունը կարևոր գործոն են ապագա տարածաշրջանում կայունության եւ անվտանգության միջոցառումների ամրապնդման համար։
Համատեղ ասուլիսում Ալիևը հայտարել է, թե ոչ ոք չի կարող Թյուրըմբռնում ստեղծել և պառակտումը ցնել Իրանի և Ադրբեջանի միջև։ Ալիևը նաև նշել է, թե ներկայումս ընթանում է Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանների որոշման գործընթացը և տեսնում են այս գործընթացի առաջին դրական արդյունքները։ Ըստ Ալիևի, սա հույս է ներշնչում, որ երկար ընդմիջումից հետո Ադրբեջանի և Հայաստանի միջև կարող է խաղաղության պայմանագիր ստորագրվել։ Արտգործ նախարար Արարատ Միրզոյանը այսօր աշխատանքային այցով կգտնվի Վիեննայում, կմասնակցի միջուկային անվտանգության նախարարական համաժողովին, որն անցկացվում է ատոմային էներգիայի միջազգային գործակալության կենտրոնակայանում, ձևավորելով ապագան խորագրի ներքո։ Ծրագրված են նաև երկկողմ հանդիպումներ, այդ թվում միջազգային կազմակերպությունների պաշտոնյաների հետ։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը կատարի մայրաքաղաքում մայիսի 21-ին մասնակցելու է համաշխարհային անվտանգության ֆորումին։ Աշխատանքային այցի շրջանակներում նախատեսված են նաև երկկողմ հանդիպումներ։ Տավուշի մարզի Կիրանց գյուղն այս պահին էլ փակ է ոստիկանների կողմից։ Ընդդիմադիր շարժման առաջնորդ Բագրատ Գալստանյանը ուղևորվել է Կիրանց։ Ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերը Տավուշի Կիրանց գյուղի հատվածում երեք իրականացրել էին սահմանի պահպանությունը ստանձնելուն ուղված նախապատրաստական աշխատանքներ, ելնելով բնակավայրում հաշվառում չունեցող քաղաքացիների մուտքը բնակավայր ժամանակավորապես սահմանափակված է, ելնելով անվտանգային և օպերատիվության անհրաժեշտությունից։ Ոստիկանությունը փակել էր գյուղ տանող ճանապարհները, ընդդիմադիր պատգամավորները փորձել են ոստիկանությանը սադրելով և քաշքշուկ հրահրելով մուտ գործել գյուղ, սակայն ոստիկանությունը թույլ չի տվել։ Նախորդին էլ Բագրատ Գալստանյանը հանդիպել է մոտ երկու տասնյակ քաղաքական ուժերի հետ, ապա հայտարարել, թե բոլորը համամիտ են, որ վարչապետի թեկնածուն ինքը պետք է լինի։ Գալստանյանը նաև Սուրբ Աննա եկեղեցուն վիրավորական արտահայտություններ է արել իրեն չմիացող քաղաքական ուժերին, նախկին վարչապետ Արամ Սարգսյանի հասցեին։ Հայաստանում Եվրամիության առաքելություն ընդունել է Նիդերլանդների դեսպանի գլխավորած պատվիրակությանը դեսպան Յապ Ֆրեդերիկսն ու Նիդերլանդների դեսպանատան պատվիրակության անդամները միացել են Խաչիկ և Արենի գյուղերի բարեկությանը ծանոթանալու առաքելության գործունեությանը, անվտանգության իրավիճակին և տեղում մարդկանց անվտանգության ասպեկտներին, ասվում է առաքելության հաղորդագրության մեջ։ Ֆրանսիայի ազգային ժողովի պատգամավոր Լորան Սպետելը նամակ է հղել երկրի վարչապետ Գաբրիել Աթալին, կոչանելով հակասել Ադրբեջանի գործողությունները։ Ըստ Սպետելի, ապա ներկայումս Բաքվի հարչախումբը փորձում է խարխլել Ֆրանսիայի Հանրապետության միասնությունը, աջակցելով անջատողականության ձգտմանը Մետրոպոլիայի և Անդրծովյան մի շարք տարածքներում։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության խոսնակ Մարիա Զախարովան էլ հայտարարել է, թե Ելիսեյան պալատը հիստերիկ կերպով վայր է փնտրում Նոր Կալեդոնիայի համար, ընտրելով Վրաստանի ու Հայաստանի միջև։ Նա այսպես է մեկնաբանել Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլի, Ֆրանսիայի նախագահ Մակրոնին Թբիլիսի հրավիրելը։ Սպիտակ տան ազգային անվտանգության խորհրդի ներկայացուցիչ Ադրիեն Օտսոնը Վրաստանի խորհրդարանի անդամներին կոչ է արել քաջություն դրսևորել և չշրջանցել նախագահի վետոն օտարերկրյա գործակալների մասին օրենքի վրա։ Մայիսի 18-ին Վրաստանի նախագահը վետո է դրել խորհրդարանի կողմից մայիսի 14-ին երրորդ ընթերցման ընդունված օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրենքի վրա։ Օրենքը ոչ մի փոփոխության կամ բարելավման ենթակա չէ, այս օրենքը պետք է հետ կանչվի, ասել է Սալոմե Զուրաբիշվիլին։ Այժմ մի համար առանձնացրել էինք այսքանը, կհանդիպենք։